Ասա տենամ ինչ ա եղե։ Առաջի վաշտի մի հատ Արամ կա, է։ Ով ուզում ա ալնի, դու ասա ինչ ա եղե։ Դե տենց իրանց վաշտի կողմով քայլում էի, բա սրանք արի հլը, ասեցի ինչ ա եղել, բա արի կասեմ։ Գնացի, փողը հանել ա տալիս, ասում ա գնա սիգարետ բեր։ Ես էլ ասի չեմ բերի։ Սրանք էլ սկսեցին ձեններները բարձրացնել, բան, ասի սպասեք, հեսա կգամ։ Գնա դրան ասա թող վազելով գա ստե։ Սրանից հետո մեր վաշտի տղեկից մեկին կպաք, իմ հետ եք հարցին ունենա։ Էս էլ նի առաջի ու վերջի անգամ։ Սևու ջան, դե մենք իրեն ուղղակի խնդրել ենք, որ Ես որ չեմ մանրանում, դու մի արդարացի։ Խնդրել եմ։ Ինչ խնդրել, արա։ Սրանից հետո ոչ կխնդրեք։ Ամեն ինչ անում ենք կարգ ու կանոնով։ Դրա համար ձեզ մի բան չենք ասա։ Գնացեք ստեից, քանի Ռուբոն ձեզ սիգարետի չի ուղարկել։ Գոհ ես։ Հա։ Բա ով կարա քեզ ինչ-որ տեղ ուղարկի։ Չկա տենց բան։ Չաստից դուրս կհանեմ, քիթները կտրորեմ։ Նենց սաղ ուզում են լավ ապրած լինեն, հա։ Խելոք տղա ենք թե։ Դուխը տեղը պայ։ Իմաց ես չաստում Սևու անունով տղա կա, որ չի թողի քո ոտը տրորեմ։ Իմ ընկերը տարբեր հող ա, իմ ընկերը սաղից թանկ, իմ ընկերը յուրահատուկ,